Հատկապես պատանեկան հասակում շատերն են երազում օդաչու դառնալ։ Դպրոցականի համար օդանավակայանում լինելը, օդաչուի աշխատանքի եւ ինքնաթիռների մասին պատկերացում կազմելը մի ուրույն զգացում է, եւ այդ զգացումը օրերս մի խումբ աշակերտների պարգևեցին ոստիկանները։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների իրավունքների պաշտպանության եւ ընտանեկան բռնության դեմ պայքարի վարչության աշխատակիցների, ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողների եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության աջակցությամբ Զադիկ խնամքի կենտրոնի եւ Երևանի թիվ 62, 103, 105, 127 եւ 170 ավագ դպրոցների աշակերտները դեկտեմբերի 23-ին այցելեցին Զվարթնոց օդանավակայան։ Նախ հյուրընկալվեցին գծային բաժնի ծառայողներին, ապա կազմակերպվեց շրջայց օդանավակայանի տարածքում։ Դպրոցականներն այցելեցին քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության կազմում գործող ուսումնական կենտրոն, ծանոթացան սովորողների առօրյային ուսուցման եղանակներին, տեղեկացան, թե կենտրոնում ինչ մասնագիտություններ կարելի է ձեռք բերել։ Աշակերտները եղան ավիացիայի թանգարանում, որտեղ հիմնադիր տնօրենը ծանոթացրեց ավիացիայի պատմությանը, ներկայացրեց, թե Հայաստանում երկրաշարժի ժամանակ և Արցախյան պատերազմի տարիներին հայ օդաչուներն ինչ սխրանքներ են գործել։ Ավելի ուշ երեխաներն այցելեցին հայ աերոնավիգացիոն կենտրոն, որտեղից վերահսկվում է օդային տարածքը, ծանոթացան կենտրոնի սարքավորումներին և աշխատանքին, հեռադիտակով հետևեցին օդանավերն ինչպես են թռիչքի պատրաստվում, հնարավորություն ունեցան տեսնելու, թե մարախլապատ եղանակին ինքնաթիռն ինչպես է վայրէջք կատարում։ Տպավորություններն աննկարագրելի էին, շատերն առաջին անգամ էին օդանավակայանում, հանդիպումը և հետաքրքիր էր, և ճանաչողական։